Ձե պայքարենք հանուն ազատության, հանուն հայրենիքի, հանուն Արցախի, Արցախը իմը չի, Արցախը ողջ հայությանն է։ Միացեք բոլորը, ոգքերեք, այսօր Քոչարյանի, Սերժի, Նիկոլի հարցը չի, այսօր մեր Արցախի հարցն է։ Սփյուռքը հայեր, միացեք, խնդրում եմ, միացեք հանուն Արցախի, հանուն հաղթանակի, տվեք մեր Արցախը մեզ, երթապես տվեք, խնդրեք, ձերքը դրել ես, դրել ես ձերք Աստվածաշունչի վրա, ասում ես, ես եկել եմ ձեզ պահիմ, ես ստով չեմ գալի իշխանության, դու ստով եկար իմ Արցախը վաճառեցիր, անից վերս դու քո աղջիկները, քո կինը, քո գերդաստանը, խղճա Արցախցուն, հրաժարականը տուր, մեր զինվորների արյունը քո վզին, քո աղջիկներին, քո տղայի վզին, թաղցին հետ, դուք մեր Արցախը հետ, անից վերս դու մարդիս տուր, իմ Արցախը տուր, Գուրի Մարցախը, թաղին է, Գուրի Մարցախը մարդիս տուր, այն գիշ, այն խելան, այն հոգեկան, Ապրիլյանի ժամանակ ժողովուրդ, բոլորը լսեք, խնդրում եմ, Ապրիլյանի ժամանակ Սերժ Սարգսյանի պատասխանատվության ես ենթարկել, 100 զոհի համար չնայած ան մեր մի զոհը մեզ հավատ, մի աշխարհ քարշ է, բա այսօր ո՞վ է պատասխան տալու հազարավոր ժողովրդի համար, այսօր ո՞վ է պատասխան տալու, այ անիծված, գնա որտում, ո՞վ դու գնա, ո՞վ դու գնա, ես փչացած եմ, որ ոստիկանը գայից բռնի, ո՞վ ոստիկանը գայից բռնի, դրա